Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն Օր դեկտեմբերի 6։ Երբ որ ջրերիցն անցնես, ես քեզ հետ եմ, եւ եթէ գետերովը, նրանք քեզ չեն ողողի։ Երբ որ գնաս կրակի միջովը, չես այրուի, եւ բոցը քեզ պիտի չվառի։ Եսայի 43-րդ գլուխ, 2-րդ խոսք։ Կամուրջը բացակայում է։ Մենք պետք է անցնենք ջրերը եւ զգանք գետերի հոսքը։ Աստծո ներկայությունը ջրհեղեղի ժամանակ ավելի լաւ է, քան նավակը։ Մենք պետք է փորձվենք, բայց կհաղթահարենք, որովհետեւ Տերն ինքը, ով շատ ջրերից ավելի հզոր է, մեզ հետ կլինի։ Եթե անգամ Տերը հեռու լինի իր ժողովրդից, նա անպայման նրանց հետ կլինի նրանց դժվարությունների եւ վտանգների մեջ։ Կյանքի դժվարությունները կարող են հասնել անհավանական բարձունքների, բայց Տերը կանգնած է մեր կողքին յուրաքանչյուր իրավիճակում։ Աստծո թշնամիները կարող են մեր ճանապարհին դնել իրենց իսկ կողմից ստեղծված վտանգները, մասնավորապես հալածանքներ եւ ծաղրանքներ, որոնք նման են շիկացած հնոցի։ Ապա ի՞նչ անել։ Մենք կանցնենք կրակի միջով։ Աստված մեզ հետ է, եւ մենք չենք այրվի եւ նույնիսկ կրակի հոտը մեզ վրա չի մնա։ Ինչ հրաշալի է ուխտավորի վստահությունը, որը իջնում է երկնքից եւ վերադառնում դեպի երկինք։ Ջրերը չեն կարող խեղդել նրան, ոչ էլ կրակը կարող է այրել նրան։ Քո ներկայությունը, Տեր, քո սրբերի պաշտպանությունն է ճանապարհի բոլոր վտանգներից։ Հավատքով հանձնվում եմ քեզ, ով Տեր, եւ իմ հոգին հանգիստ է գտնում միայն քո մեջ։